Մոտ 10 օր առաջ ներկայացրել էին քանդրային քննարկման մի շատ կարևոր օրենք, որը համարում եմ իսկապես անհրաժեշտ է, որի վերաբերյալ կազմակերպել նաև լայն քանդրային քննարկումներ, խոսքը վերաբերում է ընտանեկան բռնությունների կանխարգելման եւ ընտանեկան բռնության զոհերի պաշտպանության։ Պետք է նշեմ, որ արդեն երևում է, որ հանրային շատ մեծ հետաքրքրություն կա։ Ճանապարհը, որը մենք բռնել ենք, համարում ենք խիստ կարևոր, եւ աշխարհի 120 երկիր արդեն անցել է այդ ճանապարհը, բայց այնուամենայնիվ հաշվի առնելով, որ լինում են շատ հաճախ տարօրինակ մեկնաբանություններ այդ օրենքի դրույթների, որոնք բացարձակապես որևէ աղերս չունեն այդ օրենքի հետ, մենք պատրաստում ենք կազմակերպել նաև երկու շաբթի օրը Մատենադարանում ժամը 4-ին հանրային քննարկում։ Ես ընդամենը ուզում եի օգտագործել այս առիթը առաջին հերթին ընդգծելու մեր համար այդ օրենքի կարևորությունը եւ հրավիրելու բոլոր շահագրգերներին կամ իրենց մեկնաբանությունները թողնել ի դրաֆտը եւ կայքում, որտեղ տեղակայված է նախագիծը, կամ մասնակցել երկուշաբթի օրը Մատենադարանում իրականացվող քննարկումը։ Ինքնին անհանգստացնող է, սակայն իրականում կան նաև բազում թաքնված դեպքեր, որոնք եւս մտահոգիչ են։ Այդ դեպքերը բացահայտվում են տարբեր հետազոտություններով, սոցիոլոգիական հետազոտություններով, բայց անգամ պաշտոնական վիճակագրությունը մտահոգիչ է։ Ոչ ծեծելը կամ երեխային ծեծելը, ես չեմ կարող համաձայնվել, որ դա մեր ազգային ավանդույթն է։ Դա շեղում է մեր ազգային ավանդույթներից, որովհետև ճիշտ, բինդ, իսկական հայկական ընտանիքի հիմքը բռնությունը չէ։